ես ես դարակի եղած փողով առնում եմ քո բաժն է տոմցերը, կամ այդ փողով փակում եմ քո անհետանալու ծախսը։ Իմ հայրը հիմա բլինչիկու տոլվա են փաթաթում, ես տեղ մաքրություն եմ անում։ Ապր դու են ձմեր պապիների թեմաների մեջ էլ եկած, չէ՞։ Դե մի հատ ձմեր պապի ուղարկի էլի։ Մի կեսօր կամ վաղը տղես ծնվելու է, գլոբալ առումով ես դեմ չեմ։ Ես եկել եմ իմ փողերի հետևից։ Ահա եւ ես եւ ձյուն Անուշը, սիրելի թորնիկներ։ Դոմինո, այսօր, Armenia TV-ի տոնական եթերում։